Ուկրաինայի արևելքում պատերազմը դադարեցնելու համար ամրագրված Մինսկի համաձայնագրերը տապալվել են Կիևի և Կիևի տերերի կողմից։ Այսպիսի հայտարարություն է արել Ռուսաստանի արտգործնախարարը Նյու Յորքում Մակյան վտանգության խորհրդի նիստի ելույթի ժամանակ։ Լավրովը վստահեցրել է, որ Ռուսաստանը նախագահ Պուտինի գլխավորությամբ հետևողական գործողություններ է ձեռնարկել արճակատումը կանխելու համար, բայց ըստ Լավրովի Մոսկվայի մեկնաձեռքը օդում է մնացել։ Эти договоренности были растоптаны Киевом и его западными хозяевами. Համաձայնագրերը ոտնահարվեցին Կիևի և նրա արևմտյան տերերի կողմից, որոնք վերջերս ցինիկաբար և նույնիսկ հպարտորեն խոստովանեցին, որ երբեք մտադիր չեն եղել կատարել դրանք. Այլ միայն ժամանակ են ցանկացել ձգել Ուկրաինային զենք տալու Ռուսաստանի դեմ կրվեցնելու համար։ Մեր հետևողական գործողությունները կանխելու արճակատումը, այդ թվում 2021 թվականի դեկտեմբերին Վլադիմիր Պուտինի առաջարկները, որոնք հնարավորություն էին տալիս համաձայնեցնել անվտանգության փոխադարձ երաշխիքները, լկտիաբար մերժվեցին։ Взаимных гарантий безопасности были высокомерно отвергнуты.